Ինչ արեց Նիկոլը։ Ում հանձնեց խարաբաղը։ Ինքը ոնց է քնում։ Դամ ինչի է խարաբաղը։ Ինչա պատասխան տալու այդքան զոհվածներին, տանիքներին։ Աչքերը լցրած Տիկինը եղբորն է կորցրել Արցախյան առաջին պատերազմում, մեր հաղթած պատերազմում, շեշտում է Տիկինը։ Եղբոր ազատագրացողը Թուրքի բաժին է դարձել հիմա։ Չի հասկանում, մեր պարտությունից հետո ինչպես է մարդամեջ դուրս գալիս, հարթակից օթային համբույրներ ուղարկում վարչապետի պաշտոնակատարը։ Ինքը ոնց է կարողանում հանդիպում ժողովրդի հետ։ Ումես պաչիկանում այդ ժողովրդին, որ կործանվել են։ Այս ժողովուրդը, որ չգիտեն որտեղ են, այս ժողովուրդը, որ չգիտեն ինչ նավի մեջ են տատանվում, և այդքանից հետո պայքարում են նորից աթոր, նորից իշխանություն, չէ, հաստատ սխալված են, հաստատ։ Հաստատ։ Էջմիածնի հրապարակ է եկել Հայաստան Դաշինքի հանրահավաքին։ Ռոբերտ Քոչարյանին է ընտրելու եղբոր հաղթանակը հետ բերելու համար։ Քոչարյանի ժամանակ իմ եղբայրը հաղթել է, հենց մենակ նրա համար Քոչարյան, որ ինքը հպարտ հաղթանակած է, հենց դրա համար։ Արցախյան ազատամարտում մեր հաղթանակը անընդհատ են հիշում հանրահավաքի եկածները։ Ալլա Գասպարյանն է հարթակից խոսում, Արցախյան առաջին պատերազմի մասնակից է, Էջմիածնի բնակիչ։ Ես մոտիկից առաջին անգամ եմ Ռոբերտ Քոչարյանին տեսնում, բայց բոլորը ասում են, գիտեք, դուք տանիք չունեք, դուք վերանորոգում չունեք, դիմել եք, դուք ակնկալիքներ ունեք, ես իմ տունը ձեզ մատաղ, մենակ հավատացեք, երկիր ենք կորցնում, այստեղ ոչ մի սուտ բան չկա։ Վերջին 6 օրն է տրված մեզ մտածելու, խրամատում, զորահրամանատարները կտան 20-ին հրաման, և մենք բոլորս միահամուր կգնանք և կընտրենք մեր հերոսներին հանուն Հայաստանի և հանուն հաղթանակի։ Ես ձեր ցավը տանեմ։ Ցավի մասին Աղվան Վարդանյանն է հիշեցնում, մեր պարտությունից մոտ 9 ամիս անցել, դեռ զոհվածների մարմիններ են գտնում փրկարարները Ադրբեջանին հանձնված տարածքներից։ Դուք հասկանում եք, մենք ում ենք պետություն վստահ։ Դիմում եմ հայ կանանց, այստեղ ներկա կանանց։ Ձեր կողքին դուք ինչպիսի տղամարդ կուզեիք տեսնել։ Վախկոտ, սպախոս, լաչար, ծույլ, անամոթ մեկին, ում ձեր գյուղում, ձեր բակում ոչ ոք չի հարգում, գոռում են վրան, ձեռ են առնում, թե մեկին, ում ձեր շրջապատում բոլորը հարգում են, ում ճանաչում, գնատում են ձեր գյուղից, ձեր քաղաքից շատ ու շատ հեռու, ով քաջը պատասխանատու, աշխատասեր, ում շուրջը ամեն ինչ կարգու կանոն է։ Արևի տակ են կանգնած քաղաքացիները, Քոչարյանը չի ուզում երկար խոսել, դեմ են հավաքվածները։ Մրցել շատ կարճ, շատ կարճ լինել։ Ես կարոտին են, երկարասրա։ Ինչպես պետք է քաղաքացին որոշի կառավարությունը լավ թե վատ է աշխատում, դա պարզելու համար Քոչարյանը պարզ բանաձև է ասում, եթե ամեն շաբաթ կառավարության դիմաց բողոքի ցույցեր են, ինչպես վերջին 3 տարվա ընթացքում, ուրեմն պետության գործերը վատ են, ինքը ընտրողներին խոստանում է վերջ տալ քաոսային կառավարումը։ Սա այն քաղաքական թիմն է, որը պատրաստ է այս գահավիճումը կանգնեցնել, վերակաղնել երկրի կառավարելիությունը և զբաղվել ձեր հոգսերով, անել ամեն ինչ, որ շատ կար ժամանակ հետո դուք ամենը զբաղվեք ձեր գործերով, և եթե դուք ևս ամեն օր սկսեք հիշել կառավարությունը, ուրեմն լրջագույն պրոբլեմի առաջ է կանգնած երկիրը։ Պետության խնդիրները Քոչարյանի գնահատմամբ ահռելի չափերի են, երբեմն մտածում է, ինչու որոշեց, որ հենց ինքը պետք է զբաղվի հարցերի լուծմամբ։ Մեկ-մեկ սենց, որ մենակ է մնում, ասում ես, ես այդ տղա, ես ինչ արեցի, ես ուր ես գնամ, բայց ել չկա, զատ նիչուն ենք, մենակ առաջ, բայց սա մեր ծափահարում են, քանի որ հավատում են, տեսել են Էջմիածնեցիները, թե ինչպես է Քոչարյանը փոխել Հայաստանի տրամադրությունը։ Քոչարյանը շատ խելացի մարդ է, ամենակարևորն է։ Ինքը շատ իր ժամանակ մենք շատ լավ ենք ապրել։ Իսկ հիմա ապրում ենք մի Հայաստանում, որտեղ երկրի ղեկավարը ժողովրդի հետ խոսում է մուրճը ձեռքին թափահարելով, զայրացած, զարմացած է Տիկինը։ Չագուջը ձեռը խփում է ումը, ումը խփում ժողովրդին։
որ 3 միլիոն ժողովուրդ ընտրում էին վարչապետեին, հիմա դառան զիբիլ իր համար։ Էջ միածնից հետո մեծամորի բնակիչներն են դիմավորում Ռոբերտ Քոչարյանին, հոտնկայս եւ միանգամից անցնում գործնական զրույցի։ Արագաչափերի տեսախցիկների հարցն ինչ է լինելու, պարոն նախագահ, հարցնում է քաղաքացին, հաշվել է 37 կիլոմետր ճանապարհի վրա 9 հատ արագաչափ ու տեսախցիկ է դրված, լսված բան է, Քոչարյանը համաձայն է մեծամորի բնակչի հետ, իշխանության գալուց հետո վերանայելու են այդ համակարգը։ Այդ գործը որևէ տեղ աշխարհում որպես բիզնես չի դիտվում, մեր մոտ այդ գործը դարձրել են բիզնես, Եվ ամեն քարափոխին կամերաները շարում են, որովհետև շահույթաբեր է, շահույթ ստանալու ինչ-որ բան կար։ Մասնավորին էին պատվիրակել այդ լիազորությունը և շարեցին այնքան կամերային շարել, գումարն մեզ դրել են, հիմա քերթելու բան է, մարդկանց ուղղակի քերթելու։ Ամբողջ կոնցեպտը վերանայելու ենք, ամբողջ կոնցեպտը։ Եվ ասեմ նաև դրսում ինչ են անում, ամբողջ այդ տուգանքների գումարը գալիս է այդ բնակավայրին և հաշվետվություն են տալիս, թե ինչի վրա են ծախսում, հենց երթևեկության կանոնակարգելու վրա։ Սյունիքի նախկին մարզպետ, Հայաստան Դաշինքի անդամ Վահե Հակոբյանն էլ վարորդների համար սահմանված բալային համակարգի մասին է դժգոհություններ լսել, այդ հարցն էլ աչքաթող չեն անելու հունիսի 20-ից հետո։ Քանի որ այսօր փաստացի տաքսի վարողները 90%-ը քշում են առանց վարորդական իրավունք, որտեղ կերել է այդ համակարգը իրանց վարորդական իրավունքը վերացական ասած, անպայման դա ելենք վերանայելու։ Արմավիրի Մարս այցը Հայաստան Դաշինքն ավարտում է Մարսկենտրոնի հրապարակում մեծ հանրահավաքով։ Քոչարյանը հայտարարում է, որ այսօրվա հանդիպումներից հետո շատ ավելի լավ է պատկերացնում, թե ինչի համար է մտել ընտրապայքարի մեջ։ Եվ այս ընտրությունը անցյալի մասին չի, այս ընտրությունը ապագայի մասին է։ Մենք ինչ ենք ուզում, ապրել անվտանգ երկրում, թե ապրել չոքած վիճակում, մտածելով, թե իբրև հիմա չեն կրակում։ Մենք ուզում ենք իրական տնտեսական թռիչքաձև աճ, թե ուզում ենք անկում, որը կա այսօր և լինելով վաղը, եթե սրանք մնան իրենց աթոռներում։ Մենք ինչ ենք ուզում, բևեռացած հասարակություն, թշնամություն ներսում, թե ուզում ենք համերաշխություն և միասնություն։ Դուք ինչ եք ուզում։ Մենք գալիս ենք այդ համերաշխությունը հաստատելու համար, մենք գալիս ենք մեր ժողովրդին միավորելու համար։ Արմավիրի մարզում Ռոբերտ Քոչարյանը նաև հայտարարում է, որ գիտի, թե ով պետք է փոխարինի իրեն Հայաստանի ղեկավարի պաշտոնում։ Իմ աչքի առաջ կա, թե ով պիտի ինձ փոխարինի։ Անուններ չի տալիս, չի ուզում իրադարձություններից առաջ ընկնել, Հայաստան Դաշինքի հետ մեծ գործեր ունի անելու, անվտանգությունը, տնտեսությունն ու երկրի ներսում հանգստությունը պետք է վերականգնի։ Մեր աշխարհը գողացան մեզանից այս 3 տարում, գիտեմ խոստումներ չեք սիրում տալ, կվերադարձնեք մեզ մեր աշխարհը, ակնկալում եմ… Ես ուզում էի լսեիք նախագահի պատասխանը, նոր ծափարեիք, խնդրում եմ մեկ բառով ասեք, կվերադարձնեք մեզանից գողացած մեր աշխարհը։ Կանեմ ինձանից ամեն ինչ դրան հասնելու համար, ամենանդպս ես չեմ տեսնում, որ որևէ մեկը ներկա պայքարում մտած մարդկանցից կարող է դա անել ինձնից լավ։ Տարոն Կոխլիկյան, Լիլիթ Գասպարյան, Մուշեղ Սիմոնյան, Վաչե Մատինյան, Հայլուշ։